Ինչպես գիտեք, Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների արդյունքում մենք ունենք սրված ռազմական իրավիճակ Արցախի Հանրապետության տարածքում, որի պատճառով մենք ունենք բազմաթիվ վիրավորներ, ինչպես նաև զոհեր, թե ռազմական անձնակազմի շրջանում և թե հատկապես ինչը դատապարտելի է քաղաքացիական վերահսկության շրջանը։ Ես ինքս երեկոյան եմ վերադարձել Ստեփանակերտից և դա իմ երրորդ այցն էր առաջի օրվանից, և ուզում եմ նաև համեմատել առաջի օրերի և վերջի օրերի իրավիճակը։ Իրավիճակը այնպիսին է, որ Ստեփանակերտը գտնվում էր ամբողջությամբ ռմբակոծության տակ, և որևէ տարբերություն չկար այդ հրթիռների, թիրախների առումով, դրանք թե քաղաքում գտնվող միգուցե ռազմական օբյեկտներն էին, և թե քաղաքացիական, հատկապես ենթակառուցվածքային, ինչը փաստացի խափանում է քաղաքացիական բնակչության բնականոն կյանքը։ Եվ հատկապես ես կարող եմ խոսել բժշկական ծառայության առումով, երբ ամբողջությամբ մոբիլիզացված Արցախի բժշկական համայնքը, ինչպես նաև Հայաստանից նրանց օգնության մեկնած մեր գործընկերները, փաստացի երբեմն զրկված են լինում կարիքի մեջ գտնվող մարդկանց օգնություն ցույց տալիս, որովհետև Ստեփանակերտը կամ այլ քաղաքները գտնվում են օդային տագնապի և ռմբակոծության տակ, և նույնիսկ շտապօգնության մեքենաները չեն կարողանում օգնության հասնել այն քաղաքացիներին, որոնք դրա կարիքը ունեն։ Ավելին ասեմ, ինքս եմ ականատես եղել Ստեփանակերտի Հանրապետական հիվանդանոցին շատ մոտ, այնքան մոտ, որ հիվանդանոցը պարզապես դղրդած հրթիռային հարվածին, որը մեծ հավանականությամբ կարող է նաև հարվածել հենց հիվանդանոցին և ոչ թե դրա մոտ։ Կա մեր բժշկական անձնակազմի մոտ այնպիսի տպավորություն, տեսնելով Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության մտադրությունները, որ չի բացառվում, որ լինի ուղիղ հարված նաև բժշկական ենթակառուցվածքին, ինչը նույնիսկ կարելի է համարել որպես պատերազմական հանցագործություն խաղաղ բնակչության նկատմամբ։ Ամբողջ Ստեփանակերտը նման բեկորների մեջ է այս պահին, արգելված զինատեսակներով, հարվածվում է, ասեցի արդեն, գրեթե ամեն ինչ, և նույնիսկ երբ որ մեքենայով փորձում ես տեղափոխվել, ականատես ես լինում նման իրավիճակի, այսինքն քանդված բնակելի շենքեր, հողին հավասարացված երբեմն տարբեր ենթակառուցվածքային օբյեկտներ, ինչը կրկին համարում ենք անթույլատրելի, հատկապես նման արգելված զինատեսակների օգտագործումը։ Եվ վերջում ավելացնեմ, ամփոփելով խոսքս, որ չնայած այս ամենին մենք մեր հայրենակիցների կողքին ուժեղ կանգնած ենք, ամբողջ բժշկական հանրույթը Հայաստանի և Արցախի իր գրեթե մյուս ոչ այդքան կարևոր գործերը թողած զբաղվում է մեր վիրավորների բուժմամբ և տարհանմամբ, և Գորիսը, ենթադրում եմ արդեն տեղեկացվել եք նաև, ամենահիմնական տարանցիկ կետն է այդ գործի մեջ, և մենք մինչև վերջ պայքարելու ենք և հաղթելու ենք։